Հնդկաստան, հեքիաթային և ծայրահեղությունների շքեղ երկիր, որը գրավում է իր գույներով և ճարտարապետությամբ։ Կերամ ամարած ինկերությունը չշրջանցեց այս հնագույն երկիրը, ավելացնելով այն 2014 թվականի երկրների ցանկին Հնդկաստանի թեմատիկ հավաքածուով։ Կերամիկական սալիկների և կերամոգրանիտի չափազանց օրիգինալ և ինքնատիպ հավաքածու յուրահատկությունը գնահատողների համար։ Համեցեք ծանոթանալու այս տարվա նոր հնդկական հավաքածուին Կերամ ամարացի նորաբաց խնուցրեհում։ Ողջույն։ Շանթի եթերում Հայաստանյան X Factor-ի օրագիրն է։ Այս շաբաթ թիմերը մեզ կփորձեն տեղափոխել ոչ վաղ անցյալ 80-90-ական թվականներ։ Եթե համեմատենք նախորդ գալահամերգի հետ, ապա այս անգամ իմ աղջիկները կլինեն մի քիչ ավելի զուսպ, ավելի քիչ եւ մինիմալիստական ավելի, որովհետեւ այստեղ մենք կփորձենք ցույց տալ 80-ական եւ 90-ական թվականների շունչը։ Ավելի վերևով բան գտի։ Բայց ավելի երկար, ավելի մեծ ֆրազա, այդ կմտած։ Ա վիբրացիա տանի մի հատ պահի հետ։ Ոնց կան։ Ու կարողա ուրիշ ձև է տրոպեին ուզես անես, բայց ես քեզ ցույց եմ տալի ուր գնաս։ Ընտրենք բոլոր ժամանակների լավագույն հիթերից, նաև լավագույն երգերից մեկը, John Lennon-ի Imagine։ Հուսանք, որ այս երգի միջոցով մարդիկ ինչ-որ չափով կբարիանան և կհիշեն, որ կարող էին լինել բաներ, որոնք կարող էին չլինել։ Այդ իսկ պատճառով պետք է ուղղակի ուրախանալ այն ամենով, ինչ մենք ունենք։ Ասած սկզբում, որ ընտրեցինք, կարծում էի, որ մնացած երգերը շատ ուժեղ են ու Imagine-ը մրցութային չի լինի, բայց փորձում եմ ամեն փորձին, չգիտեմ, ինչ որ ավելի եմ վստահ լինում, որ լավ կլինի, որտեղ ինքը ոչ թե այսպես մեծ ինչ որ վոկալային երգ է, իհարկե տեխնիկապես դժվար է կատարելը, բայց իր մեջ ավելի շատ խորը իմաստ կա, քան ինչ որ վոկալային երգ է։ Կփորձեմ խորությամբ կատարել, կարծում եմ, ինչ որ ես եմ զգում, կհասնի թե հանդիսատեսին, թե ժյուրին, թե հեռուստադիտողին։ Ես քեզ կխնդրեմ, որպեսզի դու մտնես ինտերնետ, մի քիչ նայես հին դիսկոներ։ Այս փուլին ընտրել ենք շվեդական լավագույն քարիակի ABBA խմբի լավագույն գործերից մեկը, The Winner Take It All երգը, որը նշանակում է դարք մանավար հաղթողները ստանում են ամեն ինչ։ Ես պետք է իմ ելույթի միջոցով կարողանամ այդ հաղթողի հոգեվիճակը ներկայացնել։ Take
բան շատ կարևոր է, որպեսզի դու ամեն անգամ նույն տեղը ընկնես, որովհետև ամբողջ ֆիշկան հենց այդ նոտայի վրա է, այդ խաղը մի արա։ Այնքան երկար ապրած երգա, որ իրան պետք է մի քիչ նենց թողնես, ոնց որ իրան սիրում ու լսում են, էլի։ Ոնց որ դուք հիմա կլսեք մի 10 տարի հետո Beyoncé-ի երգը, ուրիշը երգի, կասեք, «Ա, Beyoncé-ն ավելի լավ էր երգում»։ Հիմա այն մարդիկ, ովքեր աբան են լսել, նրանք ասել են, «Ա, մեկը աբան ավելի լավ է երգելու»։ Դե համար պետք է աշխատես մաքսիմում անես ամեն ինչ, ոնց որ իրանց դուրը գա։ Ունենք ճիշտ ասած փոքր խնդիր, որովհետև Անահիտը հիվանդացել է, իր մոտ անգինա է եւ այդ է պատճառը, որ փորձերի ժամանակ փորձում ենք վոկալի հետ կապված քիչ ծանրաբեռնենք։ Ամեն ինչ պետք է անեմ, որպեսզի համերգին լիավին առողջ վիճակում լինեմ, որպեսզի չխանգարի ելույթիս։ Այս անգամ Մերին կտեսնենք այլ կերպարով, որովհետև նախորդ համերգից հետո աղմուկը բավականին շատ էր, ինչը ինձ շատ դուր եկավ, որովհետև եթե աղմուկ կա, ուրեմն արտիստը դուր է եկել կամ գուցե եւ դուր չեք, կարևորը խոսում են արտիստի մասին։ Բացասական կոմենտներ գրողներին եմ ուզում դիմել։ Կուզեմ ուղղակի հասկանաք, որ իրոք բեմը թույլ է տալիս, բեմը պահանջում է փոփոխություններ։ Ու պետք է բեմում եղող մարդը պատրաստ լինի նաև դրան։ Հայրենիք, նայում ես։ Նա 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 նա։ Եթե կրանը գա, կրանին նայ, հայրենիք։ Բայց միշտ նայ, ոնց որ զրիցելի աչքի մեջ նայես անընդհատ։ Սենց նայ, որտեղ որ կամերան է, որ բռնես, այնտեղ է կամերան, ստեղ է կամերան, կրանն է, ստեյջին է, ամենտեղ կամերայի մեջ ես երկու։ Եթե սկզբում մի փոքր ռևերբ տաք, լավ չլինի։ Մերի երգի, մի խառնվի երգի։ Այս երգը ինձ համար շատ կարևոր երգ է։ Ես երևի թե եղել եմ այն մարդկանցից, ով երազել է այս երգը երգել, ինչու ոչ, որպեսզի այս երգը իմը լիներ, եւ քանի որ չի եղել այդ ամենը, ես փորձեցի իմ աղջիկներից մեկին տալ այս հնարավորությունը, որպեսզի իմ երազանքներից մեկը իրականացնի։ Չոր չեք երկում, вообще չեք երկում։ Այս պրոցեսը ենքավորցս ծոցից միքից է ձայնա դուրս գալի ու վсё։ Այսինքն չոր լարված կպած ուզում եք գիտարը հետ գնանք։ Դուք գնացեք, դուք ձեր երկը երկեք, համբիկ նորմալ երկեք։ Շատ սկովնի վիսս փակ վիճակա մոտներդ։ Չէ, նայեք, դες ոնց կան։ Այդի ինտրո կանենք սկզբից։ Հետո երբ արդեն կան, այդի ոչ վերջա, պետք է այդի պահենք։ Երբ որ համբիկը երկմա դու եթե իմանայիր այդ տողերը, ուրեմն ես հերո ես դա արդեն։ Նայ։ Եթե իմանայիր, այդ եթե իմանայիր, մի քիչ այդ նայիր, դա պետք է փափուկ երկես, որտեղ նա եթե իմանայիր, չորսան ժողի։ Եթե իմանայիր։ Այդ մենակ է տեղիշը, իմանայիր։ Այդի կուլտ ու այդ նան։ Իման հայ եթե հավաքեն մորցունը շատ սիրուն աս դա դու խմբի համար ընտրել ենք Ռուբեն Աղֆարյան եւ Սիրուշոյի դուետ եթե իմանայիր աշխարհի ամենասիրուն երգերից մեկը մի խոսքով որ գույցուն ունի, ուրախ եմ որ գույցուն ունի մեր երկարվեստում։ Ընտրել ենք, որպեսզի կատարեն, նորություն կլինի այն, որ բոլորս համբեկին ճանաչում ենք որպես рэպեր, հիմա կճանաչենք նաև վոկալիստ։ Ինքը շատ լարված է այդ արմով, ենք շատ ենք պարապում, կա մի քիչ լարվածություն կա, բայց չգիտեմ, կփորձեմ հաղթահարել, ամենալավն է։ Լավն է, երկը շատ եմ սիրում ես։ Հայկական երգեր քիչ եմ լսել, բայց ես լսել եմ։ Ընդհանրապես ռեպերտուարի մեջ մի քիչ էին հայերեն երգերը, բայց շատ ուրախ եմ, որ այս երգն ենք հենց ընտրել։ Բարաբանը դպ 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 ձերքի մատները երկար չի գրում։ Այդ սկիզբը բաց չկա։ Նայ, ձերքի մատները տարիներ առաջ եղբայրները էին գործունի ու քաչ ու բոլորն էլ երկար, այդտեղ սա մտնում ես։ Ta-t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 a
Հա դու ճիշտ ես մտա, չմտար ռաս, բայց ես դրա ձայնը դուրս չի գալի ռաս։ Կարող ալը դիստորշնը քոքաշ չանես։ Քանի որ թեման 80-ականները եւ 90-ականներն էր, որոշեցինք այնպեսի երգի անդրադառնանք, որ արժե, որ 2000-ականների երեխաներն իմանան։ Դա մի երգ է, որի ներքո անցել է այն մարդկանց մանկությունը, ովքեր ապրել են 80-ականներին եւ 90-ականներին։ Մարտին Յորգանս Չկուտիկ, կարծում եմ բոլոր նրանք, ովքեր iPad-ի դարաշրջանում չեն ծնվել, բոլորը գիտեն այդ երգը, աչիկով կլսեն նոր տարբերակը եւ կուրախանան, որ այդ երգը նոր շունչ ստացավ։ Որտեղ մենք իրոք փորձում ենք նոր շունչ տանք այդ երգին։ Սկզբից որ իմացանք հենց այդ Մարտին Յորգանսի Չկուտիկ երգն են կատարելու, մի քիչ տարօրինակ էր, որովհետեւ մեր ոչով չէր, բայց հետո ընկեր Գարիկը օգնեց, իր տարբերակները առաջարկեց եւ կարողացանք աշխատել, տեսնենք ինչ կլինի վերջում։ Հələ բարը բանը նվագեք մաշ, դու երկի, ես տղեկի պարծան եմ երկում։ Գնաց, հե, երկու, երկու։ Սա մի կրուկ ֆորմա։ Всё, գնաց։ Ձերքի մատները տարիներ առաջ Եղբայրներ էին, գործունյա ու քաջ։ Ջա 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 ջա։ Կարակ, դավ, կարակ այդ մոմենտը ոչ թե չափով, դա ասել ռազին տենակ իրար հասկանակ։ Նա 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 մեկ ասի, նա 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 նոր մյուսը ասի, նա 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 մեկ ասի, նոր հետո մյուսը ասի։ Դժվար տանալն էս տղեկի համար, պետք է փապկասեն լղոզան էլի, այնպես որ մեկինը շատ զգացի։ Արի տրուբով անենք էլի հետի։ Ձերքի մատներ արարարա տարիներ արորորորա։ Տղեկի բարձան արի տրուբով անենք։ Ես առաջի փոքրիկ բարեկամը դու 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 չկա, դա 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 չկա, չկուտիկ չկուտիկ փոքրիկ բարեկամ, չկուտիկ երկրորդի վերջում նոր փոքրիկ բարեկամ, ճուկա, այ ապրես, այդի դրա երկրորդի վերջինն է, հեյը մոռանում ես, ծով անգրծես երկը փչացրեցիք, ծեմացիք, մեր սերունդը ձեզ կգզի, որովհետև սա մեր համար, այսի մեր գեների մեջ։ Անգամ մտքով չեր անցնի, որ ինչ-որ մի օր կկատարենք, բայց այն տարբերակը ու լուծումները, որ հիմա գտել ենք ու ստացել ենք, շատ հետաքրքիր համ են տալիս գործին, կարծում եմ կհավանի թե հանդիսատեսը, թե հեռուստադիտողը։ Շատ դրայվով, շատ էներգիա փոխանցող գործ է եւ կարծում եմ դուր կգա հանդիսատեսին եւ հեռուստադիտողին։ Այսպեսին էր այսօրվա օրագիրը։ Շաբաթօրը կտեսնենք, թե ինչպես են պատրաստվում Գլումովի եւ Անդրեյի խմբերը։ Առայժմ չեմ ուզում էլ փորձանես, որովհետև լալայ չեմ հիշում լալալա բարեր Մայքլ Ջեքսոնի երգի մեջ ու բոլոր նույն տեղերը նույն պրոբլեմը ունենք։ Ավելի հասարակ արի երգի, ավելի պարս ու յու ոչ թե քյու ինչերը ինչ բարես ասում, չեմ հասկանում, դա յուտելի դարըլա եսի միջ ու մաներն էս թանը է սա, ես մաներ չկա։ What am I gonna do, sorry seems to be like this word, I do word, երբ որ ներքև ես երգում ընկնում ա միշտ։ Հա, հետո ընդդեմ մի քանի մելիզմ է սարը, որ հաստատ պետք չի։ Քեզ երգում